Menk unenk mi ajn mek khntrank. Mi ajn mek khntrank. Խնդրանքը պահանջն ու ցանկությունը ամփոփող է սովամահությունից փրկել Արցախում ապրողներին, ապահովել ցամաքային կամ օթային ճանապարհ, որ ծնունդն ու առաջին անհրաժեշտության ապրանքները հասնեն արցախցիներին. Ամոթ է մատներ սովի 120,000 հայերին, այդ թվում 30,000 մանուկներին. Այդ մարդիկ իրենց կյանքով, իրենց զրկանքներով ապացուցում են, որ ոչինչ չկա ավելի բարձր, քան մարդու արժանապատվությունը. Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը ընդգծում է Արցախում մարդիկ սովամահության են մատնված ոչ միայն Ադրբեջանի հանցավոր քայլերի, այլև միջազգային հանրության անտարբերության պատճառով։ Ակցիայի մասնակիցները պնդում են, աչք փակելով կատարվող իրադարձությունների վրա, միջազգային հանրությունը դառնում է Ադրբեջանի հանցակիցը։ Կամ բացում եք, աջակցում եք բացել կյանքի ճանապարհը, կամ ինչ որ ճանապարհով այս մեր կողմից հավաքված բարենը, այն ամեն ինչ, որ մենք կարողանում ենք հասցնել Արցախ, աջակցում եք, որպեսզի այդ ամենը հասնի իր հասցեատերերին։ Բացեք կյանքի ճանապարհը, մակին ուղված կոչը հստակ է, տեղահանված արցախցիներն ու Արցախի համաժողովրդական շարժմանը միացած «Մենք Արցախն ենք» նախաձեռնության անդամները նախ հանդիպել են ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց հացադուլ հայտարարած մայրերին, այնուհետև քայլերթով շարժվել են դեպի ԵՄ-ի պատվիրակության գրասենյակ։ Մեր նպատակն է ազատագրել այս պարտական մեջ գտնվող մեր հայրենակիցներին Արցախում։ Ակցիայի մասնակիցները վստահեցնում են, իրազեկման ու բողոքի միջոցառումները կլինեն շարունակական։ Անելու են ամեն ինչ միջազգային հանրության ուշադրությունը Արցախում կատարվող ոչռագործության վրա սևեռելու և արցախահայության ազատ ու արժանապատիվ կյանքի իրավունքը ապահովելու համար։ Արփի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։